Ապա կարծում ենք պետք է տարբերակենք քաղաքական կամքը և աբստրակտ ցանկությունները։ Աբստրակտ ցանկությունները միաժամանակ երկու կողմից էլ կա, այսինքն Իլհամ Ալիևը ունի որոշ նպատակներ, որոնց պետք է հասնի, և իհարկե կգերադասի, որպեսզի այդ նպատակներին հասնի խաղաղ ճանապարհով, առանց ռազմական գործողությունների դիմելու։ Նիկոլ Փաշինյանը միանշանակ շագրգռված է, որ լինի խաղաղություն, և պատրաստ է գնալ որոշակի փոխզիջումների, որոնք մենք հասկանում ենք, որ և Բաքվի, և Երևանի կողմից անհրաժեշտ են, որպեսզի կողմերը իրար հասկանան, պատկերացնեն իրար մտահոգությունները և միասին փորձեն հաղթահարեն այդ մտահոգությունները։ Բայց քաղաքական կամք ենթադրում է շատ վճռական գործողություններ, ենթադրում է, որ քաղաքական առաջնորդները այդքան ուշադրություն չեն դարձնում, ինչպիսի հակառակորդներ ունեն իրենց ներսում, քաղաքական դաշտում, և իրականացնում են նպատակը, ինչպես նշեցի, վճռական գործողություններով, և պատկերացնելով, որ դրան կլինի դիմադրություն, և կլինեն շատ հակասական մոտեցումներ։ Այդպիսի քաղաքական կամք մենք չենք տեսնում, որտեղ բավականին ոչ հետևողական է Հայաստանի դիվանագիտությունը վերջի տարիների ընթացքում, անընդհատ ինչ-որ մեկ բանակցային արտակից մենք տեղափոխվում ենք մեկ այլ բանակցային արտակ, և բնականաբար դա չէր կարող լուծումներին նպաստել։ Այսինքն դա օբյեկտիվորեն, թե սուբյեկտիվորեն այլ հանգամանքներով պայմանավորված տեղափոխությունների մի հարթակից մյուսը։ Դա ամեն դեպքում ուներ բավականին հզոր սուբյեկտիվ բաղադրիչ, այսինքն որոշակի զգուշավորություն, որոշակի վճռականության բացակայություն դրդում էր նրան, որպեսի մեկ հարթակի ճնշմանը ենթարկվեց մեկ մյուս։ Ադրբեջանի պարագայում քաղաքական կամքի բացակայության արտահայտումը ես տեսնում եմ նրանում, որ ամեն դեպքում այնտեղի քաղաքական վերնախավը մտածում է, որ ամեն դեպքում ռազմական կամ ուժային ձևով հարցի լուծման ճանապարհը կա, ինչու գնալ փողզիջումների, եթե կարելի է ստանալ ամեն ինչ օգտագործելով ռազմական ուժը, և դա իհարկե խանգարում է, որպեսզի այդ իմ նշած աբստրակտ ցանկությունները վերապոխվեն քաղաքական կամք։